Մենք կանենք, ես կանեմ։ Ես Ռոստովշին բրիգադում եմ աշխատել։ Դուք կողքից ինձ մի փոքր մենակ պիտի օգնեք ու վերջ։ Արիստավորներ վարձի։ Դու էլ հետևես, որ աշխատեն։ Ղեկավար ես։ Լավ, ինչպես կասեք։ Ախշի, ես ասում եմ, ես մարդը պաշտում այա։ Հավանաբար։ Լսի, ուրեմն, գործի սովոր չէ։ Եթ իր սենյակի դռան ռուչք եմ փոքրում, ասեցի, Հայջա, սարքես, ասում եմ, գյուղում վարպետ չկա, կան չենք թող սարքի։ Չի, ես վարպետի տեղը չեմ ունենում։ Սովոր չի եմա, սրամպալոս չի, լուրջ եմ ասում, այդուց անոնթացար հետը չէ, ինչ կասիր, սահասարեք մարդա։ Չգիտեմ։ Պաշտոնյայա չէ։ Չեմ կարող ասել։ Դե որ չես կարող ասել, վրիս թապոքը։ Իրեն հարցրու, Լեռնիկ ինչ ես ուզում ինձնից։ Ես քո կարծիքն եմ ուզում իմանամ, հիմա ջան, ուզում եմ տեսնեմ հլը ճիշտ եմ զգում թե չէ։ Ես քո կարծիքն եմ ուզում իմանալ, ինչ կարծիքի ես։ Ես կարծիք չունեմ։ Լավ դուրս գանք։ Հա, բայց դու դուրս արի, հետո ես։ Ինչի՞, որ միասին դուրսում չտեսնեմ։ Հա, վտանգավոր է, ես 10 րոպեից դուրս կգամ։ Չէ, արի դուրս գանք։ Armen'in unanı. Nana, var edeceğiz. Var edeceğiz, dikine. Var ev Armen. Ünkeri Hüseyin ıstatsayı sırçaranım, Armen'e yıkıl. Rabin sıkınır ki, es biti gönüm. Կներեք, ես էլ պիտի գնամ։ Արմեն։ Մհերին որտեղ հանդիպեցիր։ Ընկերուհուս հետ սրճարանում նստած էի, եկա։ Նանա, ծիծաղում ես, բայց մեր փոխարեն կարող էր գորը հայտնվել, էստեղ ինչ է իր ասելու։ Լավ։ Լուրջ, ինչ է իր անում Մհերի հետ։ Պատահական հանդիպեցի։ Լուրջ։ Գորի համար մատանի էի նայում, Մհերն էլ էր այդ խանդը։ Ու ինչ ընտրեցիր ցույց տուր։ Չեմ առել։ Ոնց չես առել, ոչ հիմա դուրս չեկա։ Չէ, հիմա միասին կգնանք, մի բան կառնեմ, դու ավելի լավ գիտես Գորին ինչ դուր կգա։ Գնացինք։ Ինչ կարևոր բան ունեիք ասելու, ասեք։ Չէ, ես անգամ ուզում եմ, որ դու ասես։ Ես ոչ մի բան չունեմ ասելու։ Ունես։ Չկա։ Կա։ Ես սպասում եմ։ Դա ինձ չի պետք։ Դա քեզ է պետք, Արմեն։ Ես սպասում եմ։ Հավ, ես եմ սարքել էտ ամեն ինչ, ամեն ինչ ես եմ կազմակերպել։ Եթե դու հիմա ասես, որ քո խիղճը տանջում էր քո անազնի վարարքի համար, ես կներեմ քեզ։
Ես ձեր ներման կարիքը ընդհանրապես չունեմ։ Իհարկե։ Ոչ իմ, ոչ մորդ։ Թեև դու դրանով փչացրիր մեր այն գեղեցիկը, որ կար մեր մեջ, բայց հոգ չէ, հոգ չէ, մենք ուշ կգտնենք մեր մեջ և դա էլ կանցնենք, դա էլ կհաղթահարենք։ Սա հերթական, հուսով եմ, վերջին փորձությունն է մեզ ուղարկված։ Ինձ ու եմ այն, ինչ է հիմա կյանքն է սարքել, ճակատագիրը, չկամեցող մարդիկ, օտար մարդիկ, բայց այս անգամ մեր հարազատ որդին սարքեց մեզ համար։ Նա, ով պիտի միացներ մեզ, ընդհակառակը բաժանեց մեզ։ Ես այս խոսակցությունները մի քանի անգամ լսել եմ։ Ուրիշ բան չունեք ասելու, ավելի նոր բան։ Քո անմաքուր արարքը, այն, որ Շուշոյի հետ ամեն ինչ պայմանավորվել էիք, նախորոք ծրագրել, հետո էլ Էմային էիք ուղարկել իմ տուն, որ ինձ տեսնի Շուշոյի հետ։ Դու գոհ էիր, դու հասել էիր քո նպատակին, բաժանել էիր մեզ, բայց հետո տանջվում էիր, հա, քո խիղճը քեզ տանջում էր, որ այդպիսի խարդախ ճանապարհով էիր հասել քո նպատակին, տանջվում էիր, չէ։ Ճիշտ չես ասում։ Ճիշտ եմ ասում։ Չէ, ճիշտ չես ասում, անհնար է։ Բայց ինչի պիտի թաքցնեմ, ես ինձ անհարմար չեմ զգացել, շատ գոհ էի ու շատ հանգիստ։